Մարզահամերգային համալիրի սահադաշտը վտանգավոր է այցելուների համար, զգուշացնում է համալիրի նախկին աշխատակից Կորյուն Գրիգորյանը։ Գոյություն ունի գազ, ֆրիոն գազ, որը պայթյունավտանգ է, եւ այս դեպքում եթե առանց համապատասխան մասնագետի եւ առանց տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնի թույլտվության էս ռեմոնտ անում են փակախնի տարբերակով, ուղղակի այնքան որ միջոցառումը կարողանան անել, սա ուղղակի ալկերպ չեմ կարող ուղարկել, քան ուղղակի գրդոն։ Կորյուն Գրիգորյանը պնդում է, այս պահին համալիրի սահադաշտի տեխնիկական սպասարկմամբ զբաղվող աշխատակիցները չեն կարող պահպանել անվտանգությունը։ Ես գիտեմ, որ Հայաստանում կա ընդամենը մեկ մասնագետ, որ աշխատել է մեր մոտ մարզամերկային համալիրում, առանց համապատասխան մասնագետային վերանորոգում։ Մարզահամերգային համալիրի ներկայիս տնօրենը գնդապետ Գուրգեն Խաչատրյանը հրաժարվեց տեսախցիկի առաջ խոսել, բայց վստահեցրեց, որ իրենց սահադաշտը միանգամայն անվտանգ է։ Ավելին հավաստիացրեց, որ սահադաշտը նախկինում է եղել վատ վիճակում ու կարգի է բերվել իրենց միջոցներով։ Իսկ նախկին աշխատակիցը, որպես խոսքերի ապացույց, թե համալիրում այսօր բարձի թողի է, հիշեցնում է նոյեմբերի 17-ին համալիրում տեղի ունեցած հրդեհը, ըստ նրա դեպքը տարական անվտանգության կանոնների խախտման հետևանք է։ Ես շատ եմ վախենում, որ հունվարի 3-ին է մենք պրոբլեմ ունենանք, հաշվի առնելով նամանատեմ մասը, որ հանդիսականների մեծ մասը լինելու երեխաներ։ Կորյուն Գրիգորյանը մեղադրում է նաև այսօրվա տնօրինությանը իրենց պատկանող գույքը շահագործելու ու եկամուտը յուրացնելու մեջ։ Քան դրգնում ասեն կասման պրոցեսը, եթե արվում է որևէ միջոցառում, դրանից ստացված շահույթը պետք է գնալ ուրեմն մարզամերկային համալիրի պարտքի մարմանը։ Այս գումարը դրան չի ուղղվելու։ Այս բոլոր մեղադրանքների մասին գնդապետ տնօրենը լսել չի ուզում, ասում է, որ չի մեկնաբանում անհիմը խոսացողներին։